Ինչպես կարող է մարդը խաղաղություն ստանալ։ Ներելուց հետո ինչ քայլ պիտի անես։ Պիտի սիրես։ Սիրել ինչ է նշանակում։ Հաշտվել մեղավոր մարդու հետ։ Այսօրվա մարդիկ չեն սիրում մեղավոր մարդկանց։ Օրինակի համար, գողություն արած մարդուն, որ գիտեն գողություն արել, դատապարտվել է։ Մենք այսօր ընդունում ենք իրենց մեր մոտ աշխատանքի։ Չէ, փակում են բոլոր ճանապարհները։ Մարդը, որ մի կյանք իր կյանքում սխալվել է, շնացել է կամ ամուսնուն է դավաճանել կամ ներում են, չէ։ Ինչու, որովհետև մենք այդ հաշտությունը չենք ուզում ունենալ։ Մենք երբ որ մեկը մեզ, նույնիսկ եթե մեր հանդեպ մեծ մեղքեր գործած չլինեն, նույնիսկ մի բառ ասած, որ մեր դուրը չի գալիս, մենք այսպես մեր դեմքը փոխում ենք միանգամից, այդ մարդուն տեսնելուց այսպես տհաճությամբ ենք բարևում եւ չենք ուզում շփվել։ Եթե ներել ես, ուրեմն պիտի հաշտվես։ Եթե դու չես կարողանում այն մարդուն, որ ասում ես ես ներել եմ, հաշտվել իր հետ, ուրեմն դու նրան չես ներել։